Այսօր մարտի 1-ին ազգային ժողովում արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրինագծի քվեարկությունը ազատ դեմոկրատ Ալեքսանդր Արզումանյանը սրբապողծություն է համարում։ Ըստ նրա, իշխանություններն այս օրենքով ընտրություններից 2 ամիս առաջ ուղերձ են հղում հասարակությանը։ Հանկարծ մտքներով այդ չանցնի որևէ դժգոհություն արտահայտել, քանի որ մենք արդեն ոչ միայն ոստիկաններով եւ ապօրինի օլիգարխների հետ թիկնապահներով ձեր վրա կհարցակվենք, այն նաև բանակը կբերենք։ Հանրապետական Մկրտիչ Մինասյանը նախագծի քվեարկության օրվա մեջ հատուկ խորհուրդ չի տեսնում։ Նրան անհանգստացնում է արտակարգ դրության ռեժիմը կարգավորելիս խորհրդարանի դերի բարձրացման հարցը, իսկ թե որքանով է սահմանադրական բանակն օգտագործել սեփական քաղաքացիների դեմ, խորհրդարանականը չի մեկնաբանում։ Դա կարող է մեկնաբանել հակասահմանադրական թե չէ, միայն սահմանադրական դատարանը։ Հանրապետական պատգամավորը վկայակոչում է համաշխարհային փորձը, իշխանություններն օգտագործում են իրենց բոլոր գործիքները բռնությամբ սահմանադրական կարգը խախտողներից պաշտպանվելու համար։ Ալեքսանդր Արզումանյանը խորհուրդ է տալիս նախ եւ առաջ հետևել Հայաստանի փորձին։ Մեր փորձը ցույց է տալիս, որ բռնի ուժով իշխանությունն է ուրեմն կերծել ընտրությունը, հարձակվել խաղաղ ցուցարարների վրա, ջարդ արել, սպան դարել, 10% սպանել եւ հետո հատուկ դրություն հայտարարել, որպեսզի կոչկի այդ հանցագործությունը։ Ընդդիմադիր գործիչն այսօր նաև ցավ հայտնեց ազգային ժողովում 100%-անոց համավաստական ընտրակարգի անցնելու մասին նախագծի տապալման համար։ Միաժամանակ նա հույս հայտնեց, որ շահագրգի ռուժերին կհաջողվի համախմբվել եւ մայիսի 6-ին հնարավորինս ազատ ընտրություններ անցկացնել։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։